Գարեգին Մկրտչյան իրավաբանները վաղ առավոտից խուզարկություններ են իրականացնում Գյումրիում տարբեր թեկնածուների, մասնավորապես նաև Մարտուն Գրիգորյանի շտաբում, հետո փորձ արվեց բնակարանում։ Ինչ գնահատական կտաք կատարվածին, որքանով հա դրանք տեղավորվում են իրավական զարգացումների մեջ։ Իրավապահները խուզարկություն։ Ես ներողություն եմ խնդրում, բայց ձեր իրավական ճշգրիտ ձևակերպումը տեղ կունենար այն ժամանակ, երբ որ Հայաստանում Նիկոլը սպանած չլիներ իրավական պետությունը։ Այո, կլինեին իրավապահներ, կիրականացնեին գործողություններ, այդ գործողությունների տակ կլիներ իրավական հիմք կամ գոնե թե հիմնավոր կասկած։ Իրավապահ նշանակում է այդ իրավունքի եւ օրենքի հետևից գնացող։ Երբ որ մարդ սկսում է գնալ կառույց, սկսում է գնալ Նիկոլի հրահանգի եւ SMS-ի հետևից, դրա անունը կարա լինի Նիկոլաստրուկ համակարգ, դրա անունը կարա լինի Նիկոլին ծառայող համակարգ, ինչ ասես, բայց ոչ իրավապահ համակարգ։ Խուզարկություն չէ, խուզարկություն չի։ Ահաբեկում է բոլոր այն մարդկանց, ովքեր հանդգնել են Նիկոլին ուղղակի չլսել, այլ որոշել, որ կարող է Հայաստանում լինի ընտրություն, ընտրական գործընթաց, պրոցես, որոշեն, որ օրինակ գյումրեցին կարող է գնա եւ քվեաթերթիկով որոշի ով պիտի լինի քաղաքապետ։ Բա Նիկոլի Հայաստանը այդ Հայաստանն է։ Բա դուք չեք հիշում, որ Նիկոլը գոռում էր ազգային ժողովից եւ հանրապետության հրապարակից, որ այդ որ մի դատավորն է, որ իմ ասածը պիտի չանի։ Բա դուք չեք հիշում, չեք լսել այդ ձայնագրությունները, որ ասում է ում ուզեմ պիտի կալանքը տաք։ Դուք չեք հիշում, որ Բարձրագույն դատական խորհրդի անդամներին, վճռաբեկի դատավորներին, ՍԴ դատավորներին, մնացած բոլոր դատարանի նախագահներին կանչում էր կառավարություն, ասում էր ես չեմ հասկանում, իմ Նիկոլա հպատակ ստրուկները 100 միջնորդություն են մուտք անում կալանքի, դուք ինչի եք 99 բավարարում։ Մոռացել ենք այս ամեն ինչը։ Իհարկե չենք մոռացել, բայց մարդիկ, ովքեր միամտաբար կարծում են, որ ինչ-որ պրոցես կարող է լինել Հայաստանում, այն Նիկոլը իրենց բոլորին հիշեցնում է սրա այդ պրոցեսի բացակայության մասին եւ իր հետ որևէ պրոցեսի գնալու բացակայության մասին։ Այսօր նաև թատրոնի միջազգային օրն աչքովս ընկավ նաև այդ լուրը։ Կուզենայի ասեի, որ սա թատերական ներկայացում է Նիկոլի կողմից տրվող, բայց չէ, սա նման է իրանց վերջին զանգին։ Ու տա Աստված, որ սա իրենց վերջին զանգը լինի։ Եվ տրամաբանական կլիներ, որ չէ, մասնագիտությամբ էլ իրավաբան եմ, հիմա էլ ազգային ժողովում եմ գործունեություն ծավալում, տրամաբանական կլիներ, որ իմ մաղթանքը պիտի լիներ, ինչպես միշտ ա եղել, պետության վերականգնումից հետո իրավապահ եւ օրինական գործողություններով հասնել արդար դատության։ Իմ մաղթանքը այլ տեղ է։ Նիկոլին, նիկոլականներին, ՔՊ խունտային ծառայող յուրաքանչյուրը պիտի անցնի ոչ թե արդարադատության դռնով, այլ պիտի անցնի այն դռնով, որը Նիկոլը կոչում է անկախ դատարան, վնգստացող դատավոր։ Այ այս ծրագրի իրականացումից հետո միայն Հայաստանում փոխադարձ արդարադատությունը կկարողանա հաղթել։ Հիմա ձերբակալվել են, հա, պատգամավորի, քաղաքապետի թեկնածուի հայրը եւ որդին հակակոռուպցիոն էր տեսանյութ տարածել, ըստ որի, օրինակ, նախընտրական շիբին է փռվել Գյումրիում, բայց նաև ընդդիմադիրները եւ հասարակական քաղաքական գործիչները հակադարձում են, ասում են, որ օրինակ Սարիկ Մինասյանը, ով ՔՊ-ի թեկնածուն է, ինքն էր, հա, այս օրերին իրականացնում է ասֆալտապատում, լամպոչկե փոխում եւ այլն, եւ օրինակ նաև խոստանում է, որ քաղաքացու թաղումը ղայդին կկազմակերպի։ ՔՊ-ին պատկանող Սարիկի վերջին մի քանի շաբաթների հարցազրույցները, որպես Հայաստանի քաղաքացի ու քաղաքական գործիչ լսել եմ, հետևյալ բովանդակությունն է. խելոք ձեզ պահեք, մարտի 30-ից հետո կգաք կխոսանք, Հայաստանի քաղաքացիից մեկին ինչ որ տենց բան քրեական ենթամշակույթի տրամաբանության մեջ ասում է, այդ քո ասածների համար պատասխան ես տալու, սա չեն լսել, չեն տեսել։ Այդ նույն զուգադիպությամբ, չգիտես ինչի, Նիկոլի հեղինակազրկված ԱԱԾ-ն, որտեղ իր հեղինակազրկման բաժինը ունենում է նաև այդ Սարիկ, չգիտեմ ինչանի եղբայրը, ինչքան հասկացանք, որտեղ այնտեղ ԱԱԾ-ի ղեկավարումը հանձնել էր իրան, ինչ հետաքրքիր է, չէ՞ ստացվում։ ԱԱԾ-ն կենտրոնական ծառայում է Նիկոլին, այդ Նիկոլին ծառայող հեղինակազրկված ԱԱԾ-ի բարեկամները տարբեր տեղեր պաշտոնների են նշանակվում, աշխատում, հետո այդ ընտրություններ են կազմակերպում, հետո չգիտես ինչի այդ հեղինակազրկված ԱԱԾ-ն, այս հակակոռուպցիոն կոչվածը, որը Նիկոլա հպատակ ստրուկների համալիր է ընդամենը, միայն գաղտնա լսում, խուզարկություններ է անում եւ մշտապես գործում է եւ գտնվում է ընդդիմադիր գործիչների շտաբերի մոտ։ Օրինակ ինձ հետաքրքիր է, այս 7 տարիների ընթացքում նույնիսկ տեսական հարց եմ բարձրացնում, թող Գյումրիում չլինի, թող լինի, չգիտեմ, 3 տարի առաջ ինչ որ այլ համայնքում։ ինչ որ մի ձայնագրություն գոնե օպերատիվ հետախուզական միջոց լավ փորձել են ՔՊ-ականների հանդեպ իրականացնեն։ Կամ լավ, ինչ որ մի ընտրությունների պրոցեսի մասին է խոսքը եւ ոչ թե նախկինում փող իշխանություն եւ թալան չկիսածների այդ Նիկոլա հպատակներն ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, որովհետեւ այդ նույն Հովիկ Աղազյանը չէր վնգստում այն ժամանակ, երբ որ Նիկոլի բարեհաճությունը վայելում էր։ Դա արդարադատության հետ կապ չունի ընդհանրապես։ Շարունակելով խոսքս, մի անգամ այդ հեղինակազրկված ԱԱԾ-ն որոշել է, ասենք ՔՊ գրասենյակներից ինչ որ մեկում, նույնիսկ իրենց զգուշացնելով, լավ, խուզարկություն գոնե անի, շտաբերում այդ ոստիկանները հերթապահություն կազմակերպեն, ոնց որ անում են ընդդիմադիրների դեպքում, չեն արել։ Եվ ես կարծում եմ, որ իրականում այս ամեն ինչի բնորոշումը եւ հանգուցալուծումը պիտի հետեւյալը լինի։ Բոլոր այն մարդիկ, ովքեր մասնակցում են այդ Նիկոլի հրահանգավորումների, այդ քաղաքական հետապնդումները, որ նույնիսկ իրենց համար կարմիր գիծ չկա, չէ՞, ընտանիք կմտնեն, հիմա ընդդիմադիր թեկնածուին ասում են մենք քարոզարշավն ենք ապահովում, որդուն եւ հորը կալանավորել, ասում են դե դու գնա քարոզարշավ արա։ Շատ լավ, ուրեմն այդ փոխադարձությունը տա Աստված, որ իրենց հանդեպ կիրառվի։ Դա վստահեցնում եմ ձեզ, Հայաստանում հանրային համերաշխությանը եւ հասարակական առողջ մթնոլորտի վերականգնման համար բացառիկ օգտակարություն կունենա։ Տա Աստված, որ հաջորդ իշխանությունները նաև սա կարողանան հաշվի առնել։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, ջղաձգումները, այսօրվա գործողությունները ինչի մասին են ըստ ձեզ հուշում, ինչ է կատարվում իշխանության ներսում։ Նիկոլի ջղաձգումները նորություն չեն եւ ինչպես հայտնի ձայնագրության մեջ է ասում, իրան գժի տեղ դնելով սպանում է Հայաստանը, գժի տեղ դնելով մարդկանց ընտանիքի անդամներին է հեսա կալանավորում, գժի տեղ դնելով դատախազին է հրահանգներ տալիս, գժի տեղ դնելով ԱԱԾ-ին ասում է սատանա կա քաղաքում, սատանային բռնեք, գժի տեղ դնելով սպանում է այս պետությունը։ Ինչ վերաբերվում է իր երեկվա այդ անհասկանալի վարքագծին, նախագահ Սերժ Սարգսյանը դեռևս 2021 թվականին է ասել, եթե չեմ սխալվում, հենց իր դեմքին ասում ես, որ ինքը կապիտուլյանտ է կամ հիշում է, որ իրեն այդպիսի բնորոշում են տվել, հասկանում է, որ որևէ մեկը, ոչ մի դատախազ, ոչ մի քննիչ, ոչ մի կարմիր եւ սև գույնի բերետ հագնող կենդանի ի զորու չի լինելու պատմական այս ճշմարտությունը ջնջել ու միանգամից կափարիչը թռնում է։